What is this? Սեր Սարգսյանի լրատվամիջոցները ասում են, որ հիասթափված եք, դες բանկա։ Գիտեք, շատերը ասելով իրանց մասին է, բայց իրանք իրականում քիչ են։ Իրանք ինչ որ երազում են, ուզում են իրանց լրատվամիջոցներով ներկայացնեն։ Այսօր շատ չեմ խոսալու, մի քանի հարցի եմ անդրադառնալու, որոնք որ կարևոր եմ համարում։ Ինչ քաղաքականություն է տանում իշխանությունը։ Կոնկրետ մտեք իշխանական լրատվականներ ու տեսեք ինչի մասին է խոսքը։ Վախը, որ ժողովուրդը փողոց դուրս կգա ու իրանք փախնեն, երևում է իրենց լրատվականների տված հարցերից վերլուծություն ասած է, ուղղակի վերլուծություն չկա, վերլուծության մասին չեն կարող խոսել։ Հավանաբար ուրիշ երկրի ինչ-որ միջոցառում նայում են, մեր երկրի մասին ինչ-որ բաներ են խոսում։ Ուրեմն հարգելի ժողովուրդ, ես վստահ եմ, որ մենք լայնախոհ ենք գտնվելու, վստահ եմ, որ տուր չենք տալու այդ քարոշչա միջոցների տարածված թեզերին, վստահ եմ, որ զսպված ենք լինելու իրար հանդեպ հատկապես, որովհետև իրանք դա են ուզում, իրանք ուզում են, որ ամեն առիթով մարդկանց մեջ պրոբլեմ սարքել, ուժերի մեջ պրոբլեմ սարքել, որպիսի տեղի չունենա այն, ինչ բոլորս ցանկանում ենք։ Դրա համար խնդրում եմ, ովքեր կգան այսօր հրապարակ, չեն գա, ամեն մեկը կորոշի, թե ինչ է անում, ամեն ուժ կորոշի, թե ինչ է անում, բայց ժողովուրդը մի բան է ուզում, որ բոլորը միասնական, կոնկրետ գործողություններով, շատ ժամանակ չի մնացել, կոնկրետ գործողություններով այս ընթացքում հասնեն հաջողության։ Դրա համար չենք վիրավորում, եթե մյուսը այլ կարծիք է, սա իմ կարծիքն եմ ասում, հա, եթե մյուսը այլ կարծիք է հայտնում կամ այլ մոտեցումներ ունի, այն ինչ որ անում ենք, մտածում ենք մի բանի մասին, մեր թիրախը Սերժնա ու իր համակարգը, եւ մենք ասում ենք, երբ մենք ասում ենք, որ Սերժը պետք է հեռանա, մենք նկատի չունենք ինքի իր շորերի մեջ ինչ որ քայլերով պետք է գնա ինչ որ տեղ, մենք նկատի ունենք, որ այս համակարգը պետք է փոխվի, համակարգի անունը Սերժ Սարգսյան է, համակարգի համար, այսինքն Սերժ համակարգի համար կարվել է սահմանադրություն եւ մնացած օրենքները բացառապես դրա համար են։ Տեսեք, այսօր արդեն ավականիում է, արգելում են, որ լրագրողները մուտք ունենան նիստերի ժամանակ, վախորած վիճակ է այս մարդկանց մոտ, ժողովուրդ, բայց իրանք ասում են, որ դուք եք վախեցած, մենք ենք վախեցած։ Սիրելի ժողովուրդ, ես ինքս մասնակցելու եմ բոլոր այն միջոցառումներից, որոնք որ ուղղված են ռեժիմի դեմ, անկախ նրանից, գիտենք ովքեր են, կազմակերպում, հա, մասնակցելու եմ, ու խորհուրդ կտամ, որ բոլորս լինենք միասնի, այդպես է ձևավորվում միասնությունը, երբ որ մենք այստեղ կանած միասնություն ենք ասում, այլ հրապարակում նորից միասնություն ենք ասում, այստեղի կանած մարդիկ ուրիշ բան չեն կարող անում, դրա համար սա շատ կարևոր է։ Երկրորդը, վաղը տեղի ունենալու Մերժիր Սերժին երիտասարդական երթը, ես վստահ եմ, որ բոլորը երիտասարդ եք, ձեզ այդպես եք գնում։ Վաղը մենք քաղաքի փողոցներում ասելու ենք, որ այդ անձը մերժված է մեր կողմից, ու ի հակառակ այն գործիչների, այսպես ասած ընդդիմադիր, որ ասում են ոչ մի բան անել հնարավոր չի, մենք մեր գործողությունների արդյունքում ցույց ենք տալու ոչ միայն, որ չենք ընդունում դրան, այլև
կարճ ժամանակ հետո հասնելու ենք հաջողության։ Դրա համար հիշեք, վաղը ժամը 2-ին Թամանյանի արձանի մոտից ենք սկսելու երթը, մնացածը վաղը կասենք այդ դրա վերաբերյալ։ Հետո Մահ ռեժիմինը գիտեք որն է, մեր սիրելի Ժիրայրի կողմից եմ առաջինը լսել, ում անցած ճանապարհի առաջ և առաջիկա անցնելիք ճանապարհի առաջ էլ խոնարհվում եմ, ով մեր հերոսն է, որ արցախյան պատերազմին եկավ, ով եկավ և իր կարևոր ներդրումը ունեցավ և շարունակում է ունենա, ում ռեժիմը պահում է մի բանի համար, որ Ժիրայրը ցույց տվեց, որ խափում է, որ հող է գործ իր կողմից թույլ է տրվել հողերի կորուստ, այդ դրա համար է Ժիրայրը հետևից ընկած, նույնը Անդրեասի, երբ Անդրեասը ցույց տվեց, թե ինչպես են ադրբեջանցիները գալիս ու հրամանատարությունը տեղյակ ելնում, որ գալիս են, այդ դրա համար է Անդրեասը ընդեր, մեր մյուս տղերքի, որ ապացուցում են, թե ինչի համար այդ, թե ոնց այդ դավաճանությունը տեղի ունենում, շատ չերկարացնելով, սիրելի ժողովուրդ, ինչ ենք անում մենք հիմա, որպես հաշվետվություն, հա, խորհրդակցությունների, բանակցությունների պրոցեսի մեջ ենք, որպեսզի հրապարակում ասեղ գցելու տեղ չլինի, ամեն մեկի հետ խոսում ենք, կարևորությունը ներկայացնում ենք մեր մոտեցումները, թե ինչ ենք պատկերացնում, ոչ միայն Սերժի հրաժարական, այլ դրանից հետո ինչ ենք պատկերացնում, ու ես վստահ եմ, որ սա այս աշխատանքը բերելու է կոնկրետ հաջողության։ Շնորհակալություն, չենք հուսահատվում, պինդ ենք կանգնում, և ինչպես նաև բոլորս միասին ողջունում ենք մեկ անգամ ևս Վալոդյա Ավետիսյանին, ով ազատամարտիկի իրական կերպար է, ազատամարտիկ չի նշանակում գնալ սահմանին կռվել, հետո գալ Սերժի թևի տակ կանգնել ու երկիրը քարուքան դանել, ազատամարտիկ նշանակում է պայքարել երկրի անվտանգության ու ազատության համար։ Շնորհակալություն Վալոդյան։